Ուշադրություն, շատ կարևոր տեղեկություն։ Իմ տեղեկություններով այս րոպեներին գծվում է Ղարաբաղյան բանակի վերջնական հաղթանակի հիմքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրել է. Եթե հաշվի առնենք այն ինֆորմացիան, որ ստացվում է վաղ առավոտվանից, մենք կարող ենք ասել, որ Ղարաբաղյան զորը հրամանատարների հղացումը աշխատել է։ Նրանք հարավում մարտավարական քայլերի են դիմել, թողնելով Միջանսկ և այնտեղ ներքաշելով Ադրբեջանի ռազմական կորպուսը։ Բառացիորեն այս վարկյաններին այդ կորպուսը կրում է ջախջախի չարվածներ։ Ես կարծում եմ, որ սա կլինի օպերացիայի ամենառանցքային պահը։ Իմ տեղեկություններով այս րոպեներին գծվում է Ղարաբաղյան բանակի վերջնական հաղթանակի հիմքը։ Այս մասին հայտնել են Արցախի տեղեկատվական շտաբից։ Հավելենք նաև, որ Արծրուն Հովանիսյանը այսօր գրել էր. Այսօրը Հայոց պատմության փառավոր հաղթանակներից մեկի օրն է, փառք Հայոց բանակին։